Ariyo du gheteru mazatu tsan rureri togarkumne. Մեկնարկելը 8-րդ գումարման ազգային ժողովի նիստը խորհրդանը քննարկում է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամի ընտրության վճռաբեկ դատարանի դատավորի տեխնացուի ընտրության հարցերը։ Այսօր նաև քննարկվում է Հայաստանի Հանրապետության կենտրոնական ընտրական հանձնաժողովի գործունեության մասին հաղորդումը։ Այդուհանդերձ օրակարգից դուրս հարցերը ընչեցին հիմնականում սահմանին առնչվող մտահոգություններով կիսվեցին ընդդիմադիր պատգամավորները։ Նախորդ օրերին մենք ականատես եղանք Ադրբեջանական զինված ուժերի հերթական ապօրինի գործողություններին եւ ցավոք սրտի մեր իշխանությունների գրավորական ու ոչ մի բացատրություն չտվող կեցվածքին։ Ընդ որում ազգային անվտանգության ծառայության հայտարարությունը ոչ միայն չի բխում մեր անվտանգության շահերից, այն անատամ է եւ ոչինչ չասող։ Երկրորդ կարևոր հանգամանքը այս ընթացքում մենք նաև որևէ բացատրություն, որևէ հիմնավորում եւ որևէ վարկագիծ չտեսանք իշխանությունների կողմից։ Ելնելով հանգամանքից, որ ի վերջո մենք խորհրդարանական կառավարման երկիր ենք, պարոն Սիմոնյան, հարգելի գործընկերներ, Հայաստան խմբակցությունը պահանջում է, որպեսզի գտնել ձևաչափ անպայման քննարկում կազմակերպելու, որպեսզի մենք կարողանանք ի վերջո հավուր պատշաճի հասկանանք ինչ է կատարվում, մանավանդ երբ ազգային անվտանգության ծառայության հայտարարությունը արդեն ամբողջական օգտագործում է ադրբեջանական տերմինաբանություն։ Շնորհակալություն։ Այստեղ Հայաստան Դաշնքի անունից կոչարվեց քննարկման դնել եւ խորհրդարան հրավիրել ազգային անվտանգության ծառայության տնօրենին Սյունիքում ստեղծված հայտարարական իրավիճակը քննելու հարցով։ Ձեր կողմից որևէ արձագանք չեղավ, արդյոք պատրաստվում եք այդ խնդիրը արագ կարգավորել եւ ԱԱՏ տնօրենին հրավիրել ազգային ժողով։ Պարոն Մանուկյան, այս օրերի ընթացքում դուք պետք է նկատած լինեք, որ իմ կողմից աշխատելավոճ է որթե գրվել, որ հնարավոր բոլոր դեպքերում որևիցե ձևով չմերժել եւ հնարավորինս բոլոր հնարավորությունները օգտագործել։ Ինչպես պարոն Պարծիկ Մինասյանը առաջարկեց, մենք այդ հարցը կքննարկենք ձևաչափի առումով եւ կհասկանանք, չեմ բացառում, որ առաջարկը կընդունվի։ Արձագանք ունեք։ Բայց պետք է խնդրենք, ինչպես մեկ դեպք եղավ, երբ որ գլխավոր շտաբի պետին ենք խնդրել հրավիրել, ներկայացավ գլխավոր շտաբի պետի տեղակալը եւ մի աշխատակարգային հարց կա, քանի որ պատգամավորները, նորընտիր պատգամավորների շատերը գաղտնիության, թույլտվության, ստորագրության հետ կապած խնդիր ունեն այդ հանդիպմանը, նաեւ այդ խնդիրը արագ կարգավորել, որտեղ դիմումները ներկայացված են, որպեսզի հնարավորինս համապարփակ տեղեկատվություն ստանալու հնարություն ունենան։ Պարոն Անկյան, դե կարծում եմ ընդմիջումներից մեկի ժամանակահատվածում իրար հետ կքննարկենք, որպեսզի բոլոր հարցերը կարողանանք լուծել, ինչ վերաբերում է ձեր նշած հարցին կապված շտաբի պետի, ես հետամուտ կլինեմ, որ հնարավորինս ավելի բարձր պաշտոնյա լինի, որպեսզի հարցերը ստանան իրենց պատասխանները։ Զարգացնելով առաջարկը, կարծում եմ կարևոր է, որպեսզի ոչ միայն ազգային անվտանգության տնօրենին քննարկենք նաև գլխավոր դատախազին, որտեղ վերջո տեղի ունեցել նաև հանցագործություն, եւ դա արդեն ոչ թե առերևույթ, այլ շատ պարզ է, երբ օտարերկրյա ներկայացուցիչները ոչ միայն խոչընդոտում են Հայաստանի Հանրապետությունում տեղաշարժ, այլ նաև ըստ տարածված տեղեկատվության նաև գանձումներ են անում, ապօրինի պահանջներ են դնում եւ զինված խմբավորումներ են ընդունում դրանք։ Դուք ձեր առաջարկը գրավոր ներկայացնեք, որպեսզի մենք քննարկման ժամանակ ունենանք նաև քննարկման, այսպես ասած, հիմքը, որի շուրջ քննարկումը կծավալենք, բայց քննարկման հետ կապված որևիցե խնդիր չունեմ, նույնպես կրկնվեմ, որ միասին կորոշենք ժամանակը, ձևաչափը եւ կքննարկենք։ Սյունիքում ստեղծված իրավիճակը շատ մեծ անվտանգային խնդիրներ է իր մեջ պարունակում եւ նախ եւ առաջ սա է, որ ազգային ժողովն այսօր պետք է քննարկի։ Իհարկե Հայաստան Դաշինքն առաջարկ ներկայացրեց, որպիսի հատուկ նիստ գումարվի եւ քննարկենք ստեղծված իրավիճակը, բայց հարցը հրատապ է։ Եվ մինչև մենք կսկսենք քննարկել, այսօր էլ մեր հայրենակիցները Կապանգորիս ճանապարհով երթևեկում են եւ չգիտենք, թե ինչպիսի ռիսկերի եւ վտանգների առջև կարող են նրանք կանգնել։ Դուք հաճախ եք խոսում ժողովրդի անունից։ Հիմա ժողովրդի առջև ստանձնած պարտավորվածությունից ելնելով եւ հաշվետվողականության տրամաբանության մեջ կարող եք ասել մեր հայրենակիցներին, այնտեղ ինչ է կատարվում։ Արդյոք այս պահին ապահով է մեր հայրենակիցների համար այդ ճանապարհով անցնելը եւ առհասարակ ինչ իրավիճակ է այնտեղ այս պահին տիրում։ Տիգին Գրիգորյան, նախ
զերծ կմնամ, երկրորդը անկեղծ ինֆորմացիայի առումով նույնպես տիրապետում եմ այն բանին, ինչը որ կա պաշտոնական եւ իմանալով Հայաստանի Հանրապետության 2018 թվականից այս կողմ իշխանության գործելավոճը ոչ թե դեղին մամուլից կամ ասեկոսեներից, ես գիտեմ, որ որթեգրվել է ու մշտապես որթեգրվում է ամենաբաց աշխատանքի դրամաբանությունը։ Դա չի արվում այն բանի համար, որ ցույց տրվի, որ մեկը լավն է կամ որևիցե բան ապացուի, դա ամենաճիշտ ձևն է աշխատելու, որովհետև երբ որ դու ի սկզբանե ամեն ինչ բաց ասում ես, դու նաև ապահովագրում ես քաղաքական առումով քեզ, որ հետագայում չստացվի, որ իրականությունը եւ քո ասելիքը իրարից տարբերվել են։ Ուստի կարող եմ ասել, որ այն ինֆորմացիան, որը կա պաշտոնապես, նույն այդ ինֆորմացիային տիրապետում եմ նաև ես եւ դրանից ոչ մի բան ավել եւ չեմ կարծում, որ պետք է հիմա եթերով, եթե ավել բան լիներ, ասեի, որովհետև կարող ենք, եթե նման առիթ լինի, քննարկենք, որտեղ հարցը ինքներդ հասկանում եք, վերաբերում է անվտանգության։ Մի քանի կարևոր անձինք, որ կարևոր դեր կխաղային Ղարաբաղյան խնդրի լուծման գործում հոկտեմբերի 27-ին սպանվեցին։ Գիրակնույն ավելոցական հաղորդման ընթացքում Հրայր Թամրազյանի հետ զրույցում այս կարծիքն է հնչեցրել ԵԱԿ Մինսկի խմբում ամերիկացի նախկին համանախագահ Քերի Քավանոն, ում ակտիվ միջնորդությամբ ավելի քան 20 տարի առաջ 2001 թվականի ապրիլին Քիևում կայացած բանակցությունների ժամանակ Ղարաբաղյան հակամարտության կողմերը ըստ բազմաթիվ գաղությունների բավականին մոտ էին խաղաղ հանգուցալուծման։ The basic outlines of what was discussed that would include in fact very secure quarters for each side to use. Հիմնական ուրվագիծը, որ քննարկվել է, ենթադրում էր անվտանգ միջանցք յուրաքանչյուր կողմի համար։ Այդ գաղափարը ցակել է մինչև Քիևի բանակցությունները։ Այն ցակել է նախագահ Ալիևի եւ Ռոբերտ Քոչարյանի զրույցներից։ Կարծում եմ, որ հենց դա է լավ օրինակ, որը ցույց է տալիս միջնորդի դերը։ Այդ երկու առաջնորդները փորձել են գտնել այն ճանապարհը, որով կարելի է լուծել խնդիրը։ Ինչ կլինի, եթե մենք փորձենք սա կամ սա։ Նրանք հանդես են եկել գաղափարով, որը ներկայացրել են Մինսկի խմբի համանախագահներին եւ նրանք էլ հանձնել են դա թղթին։ Քաղաքական առաջնորդ կամ երկրի ղեկավար լինելը հզոր պաշտոն է, բայց բոլորովին չի նշանակում, որ նրանք նստում են ու պատրաստում համաձայնագրեր, որոնք պետք է համապատասխանեն բոլոր միջազգային սկզբունքներին։ So one, that should be no surprise. Political leaders, leader of a country, powerful position, but you're not necessarily a person who sits down and writes out a treaty, knows how to make sure that conforms with all international principles. So at that point, for Key West, everyone was doing their job. Այնպես որ այդ կետում Քիևում բոլորը զբաղված էին իրենց գործով, առաջնորդները փնտրում էին փողզիջումներ, որոնք կարող էին աշխատել, համանախագահներն էլ օգնում էին նրանց գաղափարները թղթին հանձնելու գործում եւ տեսնել, թե արդյոք դրանք շուրջ կարելի է համաձայնություն ձեռք բերել։ Սակայն մի քանի բան պատահեց, որ այս գործընթացը հանեցունից։ Մեկ շատ նշանակալի բան, որ տեղի է ունեցել եւ ցավոք դրա ցակումը կապ չուներ խաղաղ գործընթացի հետ, դա Հայաստանի խորհրդարանում սպանություններն էին։ Կարծում եմ, որ դա խաթարեց հանրային վստահությունը։ Բացի այդ, մի քանի կարևոր անձինք, ովքեր կարևոր դեր խաղային լուծման իրականացման գործում սպանվեցին։ Several key players that would have had vital roles in the implementation of a solution were killed. Ահա։ So they were, այսինքն դուք կարծում եք, որ այդ մարդիկ, ովքեր սպանվեցին, հայ պաշտոնյաները, վարչապետը, խորհրդարանի խոսնակը, իրականում պատրաստ էին իրականացնել այս գործարքը։ Այն դեռ ավարտված չէր։ Նրանք համաձայնել էին այս խաղաղ գործարքին։ I in a group from the United States, the US co-chair group was actually in Armenia. Իրականում հենց այդ օրը ես ԱՄՆ համանախագահության խմբի հետ Հայաստանում էի։ Առավոտյան նախագահականում մենք հանդիպեցինք նախագահի վարչապետի արտգործնախարարի հետ։ Այնտեղից մենք գնացինք օթանավակայան եւ մեկնեցինք Անկարա, ու երբ ժամանեցինք Անկարա, մենք իմացանք, որ հարձակում է տեղի ունեցել, որ վարչապետը խորհրդարանի խոսնակը սպանվել են։ We discovered the shootings had taken place. The prime minister was dead, the speaker was dead. Այլ թեմաների անդրադառնանք։
Թավշյա հեղափոխությունից հետո վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորած իշխանությունը բազմիցս խոսել է նախկինների թալանած հարստության մասին, խոստացել իր ձևակերպմամբ կոպեկ առ կոպեկ վերադարձնել թալանվածը։ Այդուհանդերձ, գրեթե 3.5 տարի է անցել հեղափոխությունից, մինչդեռ Ապորինի ծագում ունեցող գույքի բռնագանձման դեպքերը այդպես էլ շարունակում են մնալ խոսակցությունների մակարդակում։ Միայն անցած տարվա մայիսին ուժի մեջ մտավ Ապորինի գույքի բռնագանձման մասին օրենքը, և որից ամիսներ անց սեպտեմբերին գլխավոր դատախազությունում սկսեցին նշանակվել Ապորինի գույքի բռնագանձման ոլորտը համակարգող մարդիկ։ Սրբուհի Գալյանը, որ ավելի քան 1 տարի է գլխավոր դատախազի այդ գծով տեղակալն է, Ազատության կիրակնորաբեր լուսականում վստահեցրել է, որ մոտ ապագայում սպասվում են հնչեղ անուններով անձանց ներգրավմամբ գործերի ամփոփում։ Լսենք զրույցից մեկ հատված։ Այնքանով, որքանով կոնկրետ անձի ու գույքի վերաբերյալ ազդակները կստացվեն մեզ մոտ, զբաղվում ենք հենց մենք։ Այսինքն, մեր գործն է հենց գույքի և եկամուտների միջև անհամապատասխանությունը վերհանելը, և այդ անհամապատասխանության չափով գույքը տվյալ անձից Հոգուտ Հայաստանի Հանրապետության բռնագանձելը։ Այսինքն, դա այն գործառույթն է, որն այսօր իրականացնում ենք մենք։ Հիմա դրույս խորհրդարանում են, հնչում են անուններ, որ այս մարդը դղյակ ունի, այսքան միլիոն դոլարի, որտեղից է ձեռք բերել։ Հիմա այդ հայտարարությունները ձեզ համար հիմք ծառայում են։ Ոչ, տեսեք, ի սկզբանե, երբ օրենքի նախագիծը մշակվում էր, երկու տարբերակ էր քննարկվում այն մասին, թե որոնք են լինելու այն հիմքերը, որոնց առկայության դեպքում իրավասու մարմինը կարողանալու է սկսել ուսումնասիրություն։ Կարող եմ նշել, որ արտասահմանյան երկրներում այդ երկու մոդելներն էլ գոյություն ունեն։ Մեկը այն մոդելն է, որի պարագայում իրավասու մարմինը սեփական նախաձեռնությամբ ցանկացած դեպքում կարող է սկսել ուսումնասիրություն, օրինակ ձեր կողմից նշված դեպքով, երբ խորհրդարանում լսեց ինչ-որ հայտարարություն, երբ մամուլում ծանոթացավ ինչ-որ հոդվածի, երբ նրան դիմեց ինչ-որ քաղաքացի և ասեց, որ ես պաշտոնատարանձ ունի Ապորին ծագում ունեցող գույք։ Սա մի տարբերակն է, և մյուս տարբերակն այն է, որ պետք է նախատեսվեին հստակ հիմքեր, որոնց առկայության դեպքում իրավասու մարմինը կկարողանա սկսել այս ուսումնասիրությունները, և մեր պետությունը գնաց երկրորդ ճանապարհով, ընտրեց հիմքերի սահմանափակության տարբերակը, քանի որ մտավախություն կար, որ գործիքը նոր է, ինստիտուտը նոր է, և քանի որ որպես կանոն շատ տարածված է ապօրինության կանխավարկածով առաջնորդվել է, երբ մենք խոսում ենք իրավապահ համակարգի մասին, փորձարվեց սահմանափակել, հա, հնարավորությունները իրավապահ մարմնի այս առումով, և ազդակները սահմանել կոնկրետ օրենքով։ Դուք ունեք այդպիսի բարձր հնչեղություն ունեցող գործ, որ առայժմ չեք հրապարակել, բայց ասենք բարձր բարձրաստիճան պաշտոնյա է, շատ կա այդպիսի։ Այո, ունենք, կարծում եմ, որ արդեն այն գործերը, որոնք ամփոփվել են, դրանցով անցնող անձինքել են բարձրաստիճան պաշտոնատար անձինք, բայց մոտ ապագայում սպասվում է նաև այլ հնչեղ անուններ ունեցող անձանց ներգրավվածությամբ գործերի ամփոփում։ Միջազգային թեմաներին անդրադառնանք։ Անցած շաբաթ տեղի ունեցած Պուտին-Լուկաշենկո հանդիպման արդյունքում ձեռք բերված պայմանավորվածություններից թեպետ ուղիղ չի ենթադրվում, որ քաղաքական ինտեգրման հարցը այլևս լուծված է։ Այդուհանդերձ, միասնական պետություն ստեղծելու շուրջ մտքերը լրջորեն անհանգստության առիթ են առաջացրել։ Վերլուծաբանների կարծիքով խոսքը միայն բելարուսական պետության լինել չլինելուն չի վերաբերում, նույն մոտեցումը կարող է գործարկվել հետ խորհրդային մյուս հանրապետությունների նկատմամբ, որոնք խորհրդային միության փլուզման արդյունքում 30 տարի առաջ անկախություն նվաճեցին։ Ռուսաստանի և Բելարուսի քաղաքական ինտեգրման մասին խոսք չկա, հայտարարել է Ռուսաստանի նախագահ մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը բելարուսական ՈՆՏ պետական հեռուստալիքի կոնտուր հաղորդման եթերում։ Պեսկովը սակայն չի բացառել, որ տեսականորեն դա հնարավոր է։ В настоящий момент о политической интеграции речи не идет.
Այժմ քաղաքական ինտեգրում ոչ ոք չի պատրաստում, քանի որ սա ինտեգրման բոլորովին այլ մակարդակ է, որին մենք հիմա պատրաստ չենք։ Մենք հիմա շահագրգռված ենք իրագործել ստորագրված 28 ծրագրերը ի շահ մեր երկու երկրներին։ Ավելին դեռ պետք չէ։ Ռուսաստանի նախագահ Մամուլի քարտուղարը նաև ընդգծել էր, որ նույնիսկ տնտեսական ինտեգրման, այսպես կոչված 28 ծրագրերը իրագործելու համար տիտանական աշխատանք է պետք կատարել։ Для того, чтобы их реализовать, предстоит еще титаническая работа. Հիշեցնեմ, անցած 5 շաբթի սեպտեմբերի 9-ին Բելարուսի և Ռուսաստանի նախագահներ Ալեքսանդր Լուկաշենկոն և Վլադիմիր Պուտինը համաձայնեցրել են Բելարուսի և Ռուսաստանի ինտեգրման, այսպես կոչված 28 ճանապարհային քարտեզները։ Պուտինը հանդիպման հետևած համատեղ մամուլի ասուլիսին հայտարարել էր, թե Մոսկվան և Մինսկը ստեղծում են ընդհանուր մակրոտնտեսական քաղաքականություն և չէր բացառել նաև միութենական խորհրդարանի ստեղծումը։ Սեպտեմբերի 9-ին կայացած բանակցություններին երկրների ղեկավարները նաև պայմանավորվել են մինչև 2022 թվականի դեկտեմբերի 1-ը համաձայնեցնել ընդհանուր էներգետիկ շուկայի հարցը, որը թերևս ամենակարևորն է Մինսկի համար։ Համաձայնեցված չեն ընդհանուր արժույթի հետ կապված հարցերը, ինչ վերաբերում է քաղաքական ինտեգրմանը, որի մասին խոսում են վերլուծաբանները վերջին տարիներին։ Լուկաշենկոն Մոսկվայում հայտարարել էր, թե արդեն երկար ժամանակ է, որ Մոսկվան և Մինսկը չեն քննարկում, քանի որ այս հարցի շուրջ կողմերն ունեն անհաղթահարելի հակասություններ։ Ռուսաստան-Բելարուս ինտեգրումը երկու երկրների քաղաքական օրակարգ մտավ նոր թափով Ռուսաստանում 2018-ին կայացած նախագահական ընտրություններից հետո, սակայն առավել ակտիվացան քննարկումները անցած տարի օգոստոսին Բելարուսում կայացած նախագահական ընտրություններից հետո։ Բելարուսում սկսվել էին զանգվածային բողոքի ակցիաներ, արևմուտքն էլ չէր ընդունել ընտրությունների պաշտոնական արդյունքները։ Լուկաշենկոն հայտնվել էր միջազգային մեկուսաց մեջ, այն ժամանակ Լուկաշենկոին հաջողվեց պահպանել իշխանությունը մեծ մասամբ Մոսկվայի ակտիվ աջակցության շնորհիվ, և ռուս քաղաքագետները սկսեցին խոսել այն մասին, թե ի պատասխան շնորհակալ Լուկաշենկոն արագորեն կգնա Ռուսաստան-Բելարուս ինտեգրմանը, ինչին շուրջ 20 տարի ընդդիմանում է։ Այժմ մի համար այսքանն էինք նախատեսել, հաջորդ թողարկումը արդեն ժամը 14:00-ին։